Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Առաջինը, որի մասին կուզենամ խոսել, դա համագումարի պահանջն է, որ առաջին անգամ է ըստ էության ուժի մեջ մտել։ Ընտրական օրենսդրությունը պահանջում է, որ Ազգային ժողովի հերթական ընտրություններին մասնակցող կուսակցությունները կամ դաշինքներում ընդգրկված կուսակցությունները պետք է գումարեն համագումար եւ համագումարը պետք է հաստատի ընտրական ցուցակի առաջի 30 թեկնածուի անուն-ազգանունները եւ նրանց հերթական համարները։ Ընդ որում կուսակցությունը, եթե առանձին է առաջադրվում, պետք է իր ընտրական ցուցակի թեկնածուների առաջի 30 անուն-ազգանունները եւ հերթականությունը սահմանի, իսկ դաշինքում ընդգրկված կուսակցությունները պետք է դաշինքի ընտրական ցուցակի առաջի 30 թեկնածուների տվյալները եւ հերթականությունը սահմանեն։